der eine Glas an, wo der Zuschauer an der Lekan, der Bankhausbank, wo man noch war, schon mal JP, wo der Robert Kochan aus dem Sopan. Come on.
Ինչպես ասում են արշունջեն իրավությունը, իշխանությունները Հայաստան գործում են ըստ սահմանադրությամբ տված իրենց լիազորությունների, եւ այդ լիազորությունների շրջանակում փորձում են իրականացնել երկրում ապրանքանություն. Բայց բացի իշխանություններից Հայաստանում կան ազատ անկախ քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետությունում այս քաղաքացի օքե այստեղ կան այն մարդիկ, ովքեր որ դիտում են Հայաստանում անարդարությունը հետ չի անցնելու, ես էլ եմ ասում, իշխանությունները ես շրջանակում քաղաքացիների ես Thank you.